Էդ ո՞նց եղավ, որ այն ժամանակ դուք ուրիշ բան եք պահանջում, հիմա տատիկ պապիկները էլ են տատիկ պապիկները, չէ՞։ Ավարտեցիր։ Այն մարդիկ, ովքեր որ պետք են տատիկ պապիկների աշխատավարձերը բարձրացնեն, այդ մարդիկ պետք է արհեստավարժ լինեն։ Դա մեկ։ Երկրորդը, այն մարդիկ, ովքեր որ այսօր այդ տատիկ պապիկների հոսանքի վարձի խաղաղություն են բերում եւ պետության բոլոր ուղղություններով աշխատում են եւ ամեն աստծոր ամեն ինչի մեջ մեղադրվում են, ամեն ինչի մեջ մեղադրվում են, այդ մարդիկ պետք է կարողանան երկիրը ներկայացնել, նորմալ շոր հագնեն, կարողանան աշխատանքի գան եւ վերջի վերջո իրանք պետք է մրցունակ լինեն, որպեսզի նույն պետական հիմնարկում աշխատողը չնախընտրի գնա դուրսը աշխատի եւ չնախընտրի որևիցե մասնավորի մոտ աշխատի։ Եթե դուք համեմատականներ անցկացնեք մասնավորի աշխատավարձների եւ պետական հիմնարկների աշխատավարձների մեջ, կտեսնեք, որ մարդը կնախընտրի շատ ավելի շուտ գնա աշխատի մասնավորում, ազատ մնա այս տեսախցիկների քանակից, նման հարցերից եւ, չգիտեմ, տարբեր տեսակի մեղադրանքներից։